Բարև ձեզ, եթերում դիսկուրսն է, հիշեցնեմ, որ հաղորդումն իրականացնում ենք բացահասարակության հիմնադրամներ Հայաստանի ֆինանսական աջակցությամբ։ Վերջին շրջանում թե ներքաղաքական, թե արտաքին քաղաքական զարգացումների օրակարգային հանգրվաններում բավական հրատապ է դարձել հայ-ռուսական հարաբերության թեման կապված մի շարք տարբեր զարգացումների հետ։ Հայ-ռուսական հարաբերությունները պետք է նորմալ վիճակում ունենան, որովհետև մենք շրջապատվացենք ճնամիներով, այլ ուրիշ չնայած ես չեմ հաստատ համոզված, որ ներընկած ժամանակ կարող է ռուսները վերցնեն գան մեր տեղը կռիվանեն, չէ, բայց ասել չայրս փոքրագույն է, հետ կարող եմ ասել, որ պետք է հարաբերությունները լավ, նորմալ վիճակում պահեն։ Հռոսաստան ոչ չլի, մենք չենք կարող գոյատի համարյա։ Միշտ էլ լավ այլ է, ասենք հռոսական հարաբերությունները միշտ էլ օգտվում է։ Հռոսական հարաբերությունը միշտ մենք կողմ ենք լինում ճարահատյան։ Այսինքն այլ ճանապարհ չեն փնտրում։ Այսինքն ուժեղ դաշնակետ իշխանությունը չեն փնտրում համագերպումները Ռուսաստանի հետ։ Ռուսների հետ իրկա մոտ ենքան այլի հարցը լավ է։ Հայկական հարաբերությունները մեզ մարտադրված են, մենք ուրիշ ճանապարհ չունենք։ Ողջունել եմ այդ հարաբերությունները ու շատ մեծ ակնկալիք ունեմ։ Հայ-ռուսական հարաբերության մասին դրա ներկայիս վիճակի հնարավոր զարգացումների, ինչպես նաև այն մասին, թե ինչպիսին պիտի լինի այդ հարաբերությունը, մենք կփորձենք խոսել այսօր իմ հյուրերի Խոսրով Հարությունյանի և Կարապետ Ռուբինյանի հետ։ Պարոնակ, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Հարությունյան, առաջին հարցը ձեզ ուղղեմ, թեև կուզեմ նաև, որ այս հարցին պարոն Ռուբինյան դուք էլ պատասխանեք, ինչպես կգնահատեք հայ-ռուսական հարաբերությունը ներկայումս և որքանով է այն համապատասխանում, այսպես ասեմ, Հայաստանի պետական շահին։ Նախ պետք է ընդհանրապես գնահատել հայ-ռուսական հարաբերությունների կարևորությունը Հայաստանի համար ոչ միայն կարճաժամկետ, այլ երկարաժամկետ հատվածում։ Եվ հավանաբար պետք է համաձայնենք, որ այդ հարաբերությունների հիմքում նախ եվրոց ընկած է անվտանգության գործոնը։ Եվ պատահաբար չէ, որ դեռ 95-96 թվականներին սկսեցին լուրջ բանակցություններ ռազմավարական գործընկերության մեծ պայմանագիր, և 96 թվականի պայմանագիրը հաստատվեց։ Իսկ նաթեն պայմանագիրը 15-16 տարվա պատմություն ունին, և այս ամբողջ ընթացքում Հայաստանը, Ռուսաստան-Հայաստան փոխհարաբերությունները մեծ իմաստով խարսված են ռազմաքաղաքական անվտանգության, ուրեմն ընկալումների վրա, թե Հայաստանի և թե Ռուսաստանի համար։ Ռուսաստանի համար Հայաստանը որպես ռազմավարական գործընկեր ներկայանում է իր հետաքրքրությունը հարավային ուղղությամբ, ռազմավարական երկարաժամկետ հետաքրքրությունն ու շահերը իրականացնելու տեսանկյունից։ Այսինքն դա այդ ֆորպոստի տարբերակ չի ասի։ Ես իհարկե ես համաձայն եմ ձեզ հետ, որ քաղաքական գործիչներից, ռուս քաղաքական գործիչներից մեկը այդպես իր ընկալումները այդպես ներկայացրեց, բայց իրականում որքան ես կարողանում հասկանալ, գոնե այդպես եմ ես ուզում ընկալել, դրանք ռազմավարական հարաբերություններ են։ Ռուսաստանին Հայաստանի հետ հարաբերությունը անհրաժեշտ է հարավային ուղղությամբ իր հետաքրքրությունները, որում մենք էլ ենք նույնպես շահագրգռված, մեզ Հայաստանը ռուսական հարաբերություն, Ռուսաստանի հարաբերությունները կարող են անվտանգության երկարաժամկետ խաղաղ զարգացման համար։ Ես այս փուլում այդ հարաբերությունները կգնահատեի բավարար, առավելևս որ Հայաստանն ու Ռուսաստանը նաև գործում են հապկի շրջանակներում, այսինքն անվտանգության համագործակցության շրջանակներում, և սա նույնպես միջազգային բավականին կամաց-կամաց աստիճանաբար չէր հավաքող միջազգային կառույցը։ Այսինքն ներկա փուլում ես կգնահատեի բավարար երկուստեք հնարավորությունները կամ աշխարհակաղակական խնդիրները լուծելու տեսանկյունից։ Պարոն Ռուբինյան, դուք դե առարկելու շատ բան չունե, հայ-ռուսական հարաբերությունները բավականին բարդ պատմություն ունեն անցյալում, եթե դրան չանդրադառնանք, գնահատենք ներկայիս վիճակը, ապա պարոն Հարությունյանը անշուշտ ճիշտ է, մեզ համար մեկ գործոնը դա մեր երկրի անվտանգությունն է, և այդ անվտանգությունը ներկա պահից դրված է Ռուսաստանի և ինչ-որ առումով նաև այդ կոլեկտիվ անվտանգության այդ պայմանագրի վրա,
թե որքանով է դա ճիշտ եւ որքանով է համապատասխանում մեր ներկայիս շահերին, դա էլ մի կողմ թողնենք։ Ռուսաստանի համար մի քիչ ուրիշ է, Ռուսաստանի համար Հայաստանը վերջին բաստիոնն է Հարավային Կովկասում, որովհետեւ գիտենք, որ Վրաստանից ստիպված եղավ դուրս բերել իր բոլոր զինված ուժերը, Ադրբեջանում կա մի փոքրիկ հենակետ, իսկ դեմս Բարագաբալայի կայանի, որը ըստ երևույթին նույնպես կորցնելու վտանգի առաջ է կանգնած, ուրեմն Հայաստանը դիտվում է որպես վերջին հենակետ, որի միջոցով պիտի փորձի պահպանի իր ներկայությունը Հարավային Կովկասում։ Իսկ որ այդպիսի ներկայություն շահագրգռված է պահպանելու Ռուսաստանը, ակնհայտ երևում է իր ղեկավարության հրապարակած ծրագրերից, որը կոչվում է ընդհանուր տնտեսական տարածք և Եվրասիական միություն, այսինքն հստակ նպատակ է դրված վերականգնել իր ազդեցությունը առնվազն նախկին խորհրդային միության տարածքում։ Այս առումով Հայաստանը ինչ-որ դերակատարում անշուշտ ունի և այս պատճառով Հայաստանը ինչ-որ ճնշումների, ինչպես տեսնում ենք, ենթարկվում է այս օրերին։ Ռուսաստանի հետ հարաբերության առումով վերջին շրջանում բավական հաճախ է սկսվել խոսվել այն մասին, որ Հայաստանը, հայ-ռուսական հարաբերությունը զգալիորեն նվազեցրել է Հայաստանի ինքնիշխանությունը, և մենք հիմա նույնիսկ ներքին շատ որոշումներ կայացնելիս անպայմանորեն հաշվի ենք առնում, մենք ասելով նկատի ունեմ իշխանությունը Հայաստանի, անպայմանորեն հաշվի է առնում Ռուսաստանի իշխանության կարծիքը, ուր մնաց արտաքին քաղաքականության կարևոր հարցերում։ Համաձայն եք արդյոք այս գնահատմանը։ Ինչ որ առումով այո, բայց ընդհանրապես փոքր երկրները միշտ էլ ստիպված են լինում հաշվի նստել գերտերությունների շահերի հետ, այն որ Ռուսաստանի տնտեսական, ռազմական ներթափանցվածությունը Հայաստանում շատ մեծ է, դա ակնհայտ է, բոլորս ենք տեսնում, որ Հայաստանի տնտեսության ստրատեգիական մի մեծ հատված տրված է Ռուսաստանին, և տեսնում ենք, որ Ռուսաստանը զինված ուժեր ունի Հայաստանում։ Այստեղ պիտի խոսենք այն մասին, որ դա է այսօրվա մեր իրականությունը, այսօրվա մեր գործունեության պայմանները, և եթե մենք բավարարված չենք դրանով, պետք է նաև ելքեր փնտրենք, որպեսզի ստատուս կվո փոխվի։ Այստեղ արդեն ձեր կարծիքի հարցն է, բավարարված եք, օրինակ դուք դրանով որպես Հայաստանի քաղաքացի և Հայաստանի շահիդ։ Բնականաբար բավարարված չեմ, որովհետև սա այն դեպքը չէ, որ այդ ազդեցությունը ենթադրենք զարգացման առումով, թե մշակույթային, թե տնտեսական դրական է, որովհետև գործ ունենք ըստ էության հետամնաց հին տեխնոլոգիաների տիրապետող մի երկրի հետ, որտեղ չեն հարգում մարդու իրավունքները, որ ինքը շատ մեծ պրոբլեմներ ունի ժողովրդավարության հետ, հա, և ըստ էության վերջնականապես չի էլ ճշտել իր բանը, ընթացքը, զարգացման ուղին։ Սա փաստորեն դառնում է մեզ համար կաշկանդող գործոն։ Ես կփորձեմ շարունակել պարոն Ռուբենյանի այն թեզը, որ բոլոր փոքր պետությունները մեծ քաղաքական զարգացումի աշխարհակաղակական իրավիճակներում ուզած թե չուզած հաշվի առնում հիմնական խաղացողների, գերտերությունների ռազմավարական հետաքրքրությունները։ Դուք չեք կարող հաշվի չառնել, դուք չեք կարող տարածաշրջանում քայլեր նախատեսել երկարաժամկետ կտրվածքով, առավելևս առանց նման ուրեմն հանգամանքներ հաշվի առնելու։ Անհամատ կարևոր է, եւ դու փորձում ես քո ծրագրերը, քո հետաքրությունները համադրել եւ գտնել այն ընդհանուր, որ միացնում է ձեզ։ Սա ամենաեականն է։ Եվ եթե դուք այս կոնտեքստում փորձենք վերլուծել Հայաստանի արտաքին քաղաքական նախաձեռնությունները, ապա այդ կոմպլեմենտարիզմ ասածը պատահական չի ընտրված։ Այսինքն ականհայտ է մի բան, որ որևէ պետության անվտանգության երաշխավորը չպետք է լինի մեկ, թեկուզ ամենաբարեկամական երկիր, այսինքն մարդ պետության անվտանգությունը մեկ պետությամբ, այն էլ խոշոր ազդեցիկ պետությամբ չպետք է կա։ Ինչու, որտեղ խոշոր պետությունները երբեք քո հետաքրքրությունը չեն առաջնորդվելու, ամենապատասխանատու պայմ նրանք առաջնային համարել իրենց ռազմական, ռազմավարական հետաքրքրությունները։ Հետևաբար շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք մեր անվտանգության ճարտարապետությունը մշակելիս հաշվի առնենք նաև կամ ձևավորենք այլընտրանքային հնարավոր չափով աշճանաբար ձևավորվող մոտեցումներ։ Եվ այստեղից պետք է մեր արևմտյան
այսպես ասենք միտումը, հա, եվրոական եվրոմիության երկրների տնտեսական եւ ոչ միայն տնտեսական ՆԱՏՕ-ի հետ համագործակցությունը ըստ էության ոչ այլ ինչ է, թե ոչ սեփական անվտանգության հավելյալ երաշխիքներ ապահովելու ձգտում, ընդ որում համաձայն եք որ նույն ՕԴԿԲ-ն, չէ, ՀԱՊԿ երկրն է, ինքն ՀԱՊԿ-ն էլ է ՆԱՏՕ-ի հետ լուրջ համագործակցության եզրեր փնտրում եւ իրականացնում։ Ինչ վերաբերվում է այն հարցադրմանը Եվրասիական միություն, իհարկե ես այստեղ ես չեմ կարծում, որ այս պահին մենք կանգնած ենք այդ ընդդրության առջև։ Իմ պատկերացմամբ այդպեսին չէ իրավիճակը։ Բայց օրինակ ռուս որոշ պաշտոնյաներ հենց Երևանում հայտարարություն են արել։ Ճիշտ է, որոշ պաշտոնյաներ, իհարկե ռուսական քաղաքական իստեբլիշմենտը ցանկանալ նախագահը Ռուսաստանի։ Հասկանալի է։ Իհարկե ռուսական քաղաքական իստեբլիշմենտը կցանկանալ այս ծրագիրը առավելագույնս կարժամ կետում եւ արագորեն իրականություն դարձնել, բայց կամ օբյեկտիվ խնդիրներ, որոնց հետ ոչ միայն մենք, այլ նրանք չեն կարող հաշվի չստել։ Նախ վրա չենք ընդհանուր սահմանի բացակայությունը։ Երկրորդ, եկեք ռեալ լինենք։ Այդ ապագա Եվրասիական միությանը Հայաստանը ոչ տնտեսապես, ոչ ռազմական իր պոտենցիալով որևէ բան չի ավելացնում։ Եկեք ռեալ լինենք։ Եթե լիներ Բելարուսը, Ռուսաստանը, Ղազախստանը, դա արդեն մոտավորապես մոտ 250-300 միլիոն ազգաբնակությամբ մի սպառողական շուկա է, բավական հզոր տեխնիկ տնտեսական պոտենցիալով, հզոր ռազմական պոտենցիալով, Հայաստանի մասնակցության անհրաժեշտություն համաձայնենք, որ ուղղակիորեն չկա։ Հետևաբար հարց է առաջանում, որն է մեր կամ նրանց, չէ՞, այդ ունի Ռուսաստանի հետաքրքրում։ Միակ կարևոր հարցը դա անվտանգությունն է։ Մեզ համար անկասկած լինել այդ Եվրասիական միության մեջ ակնհայտորեն երաշխավորում է քո անվտանգությունը, գոնե շոշափելի երկարաժամկետ հատվածում, բայց փոխարենը ես այստեղ կհամաձայն եմ պարոն Ռուբինյանի հետ, որտեղ մեր խնդիրն է վերադառնալ քաղաքակրթական մեր պատմական բնորանը, այնտեղից որտեղից մենք սկսել ենք։ Մենք ուզում ենք ապրել այնպես, ինչպես ապրում են եվրոպացիները։ Դա նշանակում է և կրթություն, և մշակութային կյանք, և նոր տեխնոլոգիաներ, հանրային կյանքի կազմակերպման որակական նոր մոտեցումներ, նոր մտածելակերպ, նոր հոգեբանություն, համակերպության բոլորովին այլ ստանդարտներ, նոր ստանդարտներ, որոնք մեզ համար ավելի հոգեարազատ են։ Հետևաբար, իմ պատկերացմամբ չկա հակասություն։ Մենք չենք փորձում, չէ՞, դառնալ ՆԱՏՕ-ի անդամ, այսի հայտարարություն ոչ ոք չի ասել։ Մեզ Եվրոմիությանը մեզ չեն սպասում, հավատացնում եմ ձեզ։ Մեր խնդիրն է Եվրոմիության երկրների հետ համագործակցելով սեփական առօրյան, սեփական կյանքի որակ աշտանաբար մոտեցնել նրանց ստանդարտներ, եթե կարելի ասել։ Արդյոք այս ձգտումը ուղղակի հակասության մեջ է մտնում անվտանգության կոնտեքստում ռուսական հետաքրքրությունների երկարաժամկետ, իհարկե հակասություն չկա։ Այդ իսկ պատճառով ես կարծում եմ, որ մենք ուղղակի պարտադրված չենք, կանգնած չենք այսի խիստ այլընտրանքի առջև։ Եվ վերջին միտքը, դուք հնչեցրիք այն գաղափարը, որ ռուսական քաղաքական մոտեցումները երբեմն դառնում են մեր կյանքում, ներսում քաղաքական որոշում ներկայացնելու համար կողմնորոշից։ Ես անկեղծ ասած այդ կարծիքին չեմ։ Ես կիսում եմ պարոն Ռուբինյանի կարծիքը, նորից եմ կրտնում, որ մենք հաշվի ենք առնում թե Միացյալ Նահանգների, թե Եվրոմիության և թե Ռուսաստանի, որտեղ հիմնական խոշոր խաղացողները տարածաշրջանում նրանք են, նրանց ընկալումները, նրանց հետաքրությունները, և փորձում ենք մեր հետաքրությունները, փորձում ենք հնարին չափով, չէ, համատեղել նրանցը, բայց չեմ կարծում, որ նրանք ուղղակիորեն այսպես մեր քայլերը կաշկանդող, նույնիսկ ընդդեմ թելադրող ռուսերն ասում են ցեուներ են ինչ ասում։ Ես այդ կարծիքին չեմ։ Ձեր կարծիքով կա այդ կաշկանդող հանգամանքը Հայաստանի որոշումների վրա ռուսերի։ Տեսեք, այդ Վլադիմիր Պուտինի հայտնի հոդվածը, որ հոկտեմբերին կարծեմ անցած տարվա նա հրապարակեց դեռ վարչապետ լինելով, այնտեղ հատուկ նշում էր ինքը, որ ոչ մեկին զորով չենք բանանելու, ներգրավելու, որ ոչ մեկին չենք հրելու դեպի Եվրասիական միություն, դա պիտի կամավոր լինի, բայց մենք տեսանք այս վերջին ձեր ասած բարձրաստիճան պաշտոնյաների այցերից, թե ինչքան բուրըն ցանկություն ունեն մեզ իրենց գրկում ունենալու, հա, այդ մարդիկ։ Եվ երբ որ դա համադրում ես նաև, ենթադրենք, նույն ռուսական քաղաքական բոմոնդի ընդհանուր տրամադրությունների հետ, հա, իշխանական իհարկե, նացիոնալիստական, և ընդհանրապես ժողովրդի տրամադրությունները, երբ նայում ես, ես օրինակ կարծում եմ, որ այնտեղ էլ է գերիշխում այդ բանը, թախիցը
նախկին կայսրությունը կորցնելու եւ ձգտում է կայսրությունը վերականգնելու։ Օրինակ ռուսական այդ ամենամեծ ջատագովներից մեկը բանին եվրասիական շարժման կոչվում է եվրասիական շարժման միջազգային շարժման ղեկավար Ալեքսանդր Դուգինը, երբ իրեն լրագրողներից մեկը, կարծեմ իտալական ինչ-որ թերթեր հարցազրույց էր տալիս, հարցրել էին արդյոք սա կայսրության վերականգնում չի, ի տարբերություն Պուտինի, որը նպատակ ունի սիրուն բաներ գրելու, չէ, իր համար մեկ համախոհ ասում է, այո, սա ռուսական կայսրության վերականգնում է, եւ նույն ձևով Եվրոմիությունը դա բանի Կարլ Մեծի կայսրությունն է հիմա, որ վերականգնվել է, հա, չի թաքցնում, որ այդպիսի մտքեր կան։ Հիմա մի բան է, ինչ որ հայտարարում են, մի այլ բան է, թե ինչ են ուզում ստեղծել, հա, այսպիսի մի կատակ կա, չէ, որ ասում են, եւ դա Հայաստանն էլ է վերաբերում, ասում են, ինչ կուսակցություն, ինչ ուղղվածությամբ կուսակցություն ստեղծում ենք, վերջը կոմունիստական կուսակցություն է ստեղծում։ Հիմա Չերնամբերդինի խոսքը, հիմա Ռուսաստանը, հա, հիմա Ռուսաստանը այնպիսի մի վիճակում է, որպես երկիր, որպես հասարակություն, որ ինչ էլ ուզենա ստեղծի, սովետական միություն է ստեղծելու։ Սա է վտանգը։ Մենք սա պետք է հասկանանք եւ նաեւ պետք է տեսնենք, որ Հայաստանում Ռուսաստանը ունի հստակ, ուրեմն, ազդեցության ագենտներ, հա, իդեմս առանձին քաղաքական գործիչների, թե մի ամբողջական կուսակցությունների, եւ մենք տեսնում ենք, որ զուգահեռաբար այդ ենթադրենք քաղաքական այդ իրենց վոյաժորներին զուգահեռաբար այստեղից էլ է մի ալիք բարձացել։ Տեսեք, հələ ոչ մի բան չկա, ընդամենը մի հատ հոտված կա, չէ՞, Պուտինի, որից հետո ստեղծվել է իբր մի հատ ընդհանուր տնտեսական տարածք այդ երեք երկրների միջև, հələ մի հատ տարին էլ չի լրացել, այդ ընդհանուր տնտեսական տարածքի արդյունքներն էլ չենք տեսել, ոչ մի դրական բան մեզ չեն ասել, հանկարծ ինչ-որ մարդիկ վեր-վեր են թռնում այստեղ եւ բան են անում, սկսում են գովերքել չեղած մի բանը, հա, ու այնպիսի հոտվածներ են գրում, որ պարզապես մատնագրեր է Մոսկվային, թե ստեղ ովքեր են դեմ ձեր ծրագրերին։ Այս է վտանգը, որը պետք է հաշվի առնենք։ Պարոն Արցունյան, դուք նշեցիք, գիտեք, ես սա շատ լուրջ թեմա է եւ կարծում եմ, որքան անկեղծ է բացրուց լինի հանրության շրջանակներում, այնքան մենք շահած ենք դուրս գալու։ Ես կարծում եմ, որ մի բանում կհամաձայնի այն մտքիդ, որ ցավոք ստի ռուսական քաղաքական էստեբլիշմենտի մոտ գերակա է հետևյալ բանաձևը. Արմյանը всё равно некуда деться. Սա շատ վտանգավոր թեզ է, շատ վտանգավոր թեզ, եւ ցավոք ստի այդպիսի մտածելակերպ նրանց մոտ ձևավորելու հարցում մենք հայերս քիչ գործ չենք արել։ Սա իրականություն է։ Օրինակ, ասում ենք, որ Ռուսաստանի հետ մեր հարաբերությունը առաջին հերթին եւ գլխավորապես պայմանավորված է մեր անվտանգությամբ։ Սա արդյոք հենց նաեւ չի խորացնում այդ թեզը ռուսների մոտ, պարոն Հարությունյան, որ դե ինչ պիտի անեն կա Թուրքիա, կա Ղարաբաղ եւ առանց մեզ։ Մենք ասում ենք, որ պայմանավորված է երկու ստեք ռազմավարական հետաքրությունների ապահովման անվտանգությամբ եւ շարունակում ենք։ Ռուսաստանի համար Հայաստանը գործընկեր է, որովհետև Ռուսաստանը չի կարող դեպի հարավ ուղղությամբ իր աշխարհակաղակական նկարտումները, ցանկությունները, հետաքրությունները չիրացնել։ Սա շատ բնական է։ Ռուսաստանի պես խոշոր գերտերության եւ հիմնական գլոբալ խաղացողին չի կարելի զրկել արեստականորեն դեպի հարավ տարածվելու կամ գոնե իր ազդեցությունը իրացնել հնարավորություն։ Միևնույն խնդրում ուշադրություն դարձրեք։ Հիմա այս առումով մենք նրանց նպաստում ենք, բայց եթե դրան ասում եմ, մենք դա անում ենք, որովհետև երկարաժամկետ հատվածում համոզված ենք, որ այս համագործակցությունը հնարություն է տալիս ապահովել թե Հայաստանի եւ թե նաեւ անուղակի Ղարաբաղի անվտանգությունը։ Սա լուրջ հարց է, որը հետ մենք հաշվի չենք կարող չնստել։ Եթե հաշվի առնենք նաեւ տարածաշրջանային, ես նկատեմ, թե Մագրեբի երկրները, թե Բերձավոր Արևելքում այս զարգացումները, որոնք հենց զարգացումներ կարող են ունենալ ամենատարբեր, կներեք, մենք չենք կարող այս հանգամանքները հաշվի չնստել։ Եվ համաձայնենք, որ վերջինը շով հավանաբար մենք հիմա կարող ենք փաստել, որ միանգամայն արդարացված էր ռուս հայկական ռազմավարական պայմանագրի պայմանագրի լրամշակումը, ոչ միայն ժամկետի առումով, այլ որ ավելի կարևոր է, որ Ռուսաստանը անուղակի, ոչ թե ուղղակիորեն ստանձնում է նաև ռազմական արկա սպառնալիքի պայմաններում Հայաստանի անվտանգության երաշխավորի պատակ։ Սրանք խնդիրներ են, որոնք որ բխում են երկու ստեք հետաքրություններից։ Հիմա
Ռուսաստանը, ես նորից եմ այդ թեզը ուզում զարգացնել, կասում Հայաստանը, փոքրիկ Հայաստանը, Եվրասիական միությանը որևէ բան չի տալու։ Բայց եթե չմտնի հարավային Կովկասը։ Ուշադրություն, հետո Ռուսաստանի մտահոգությունը որը պետք լինի։ Հայաստանի ընդգրկելով Եվրասիական միության մեջ դու երաշխավորվում ես դեպի հարավ, չէ՞, ու երկարաժամկետ ռազմավարական քաղաքականություն իրականացնելու։ Հարցը առաջանում, արդյոք դա է միակ երաշխիքը, խոսքը սրամասն է։ Ես համոզված եմ Օդեգաբեի, այսինքն հապկի շրջանակներում Հայաստանի համագործակցությունը, այն պայմանավորվածությունները, որ մենք ունենք Ռուսաստանի հետ, ընդ որում երկարաժամկետ, դրանք միանգամայն բավարար են եւ հայաստանյան քաղաքական թե ղեկավարությունը եւ քաղաքական ուժերը երբեք ռուսաֆոբիա չեն տարապել։ Երբեք, ես չեմ հիշում, չեմ իմանում մի քաղաքական գործիչ, որը ուղղակի ունենա ֆոբիա Ռուսաստանի նկատմամբ։ Այլ հարցը կրկնում եմ, արդյոք այդ անվտանգության, այդում երկու ստեք հետաքրքրությունն ապահովելու միակ լավագույն լուծումը դա Եվրասիական միության մեջ ընդգրկվելն է։ Թույլ տվեք ասել, որ սա մտածելու հարց է։ Ես ընդհանրապես ասում եմ, որ մեր նպատակը ոչ թե ինչ-որ միություններ մերժելն է, մեր նպատակը Եվրոմիության անդամ դառնալն չի, որտեղ մեզ այնտեղ չեն սպասում, եկեք իրենք իրատեսենք։ Մենք ընդհանրապես փորձում ենք հնարավորինս ստեղծել պայմաններ արտաքին քաղաքական, որոնք թե ռազմական և թե տնտեսական անվտանգության լուրջ երաշխիքներ կարող են դառնալ և երկարաժամկետ հատվածում զարգանալու ժամանակակից քաղաքակիրթ կյանքով ապրելու հնարավորություններ են ձեռնել։ Ես կարծում եմ, որ Այս թեման պետք է դառնա հանրության լայն շրջանակների քննարկման առարկա։ Ես համոզված եմ, որ այս թեմայի շուրջ կարող են ձևավորվել նաև քաղաքացիական տարբեր նախաձեռնություններ, այդու հասարակական կազմակերպությունների, եւ վերջնաշով համաձայնենք, որ նույնիսկ նման որոշում, եւ քան ես եմ կարողանում գնահատել, Եվրոմիության մեջ մտնելու թե Եվրասիական միության մեջ մտնելու, դա լուրջ խնդիր է, որը պետք է արվի հավանաբար հանրակրթվեի միջոցով, այդպես չի, որ քաղաքական ղեկավարների մի խումբ, չէ, ղեկավարությունը կարող նման որոշում կայացնել։ Նույնիսկ խորհրդարանը, կարծում եմ, իր, եթե հիշողություն չի դավաճանում, իր իրավասյուններով նման որոշումներ կայացնելու իրավունակությամբ օժտված չէ։ Հետևաբար խնդիրը կանում է հետեւյալում, եկեք քննարկենք սա, որը բաց որևէ մեկին չմեղադրելով։ Ես կրկնում եմ, ռուսական քաղաքական ղեկավարության ձգտումը ունենալ դեպի հարավ կայուն երաշխիքներ իր քաղաքականության միանգամայն բնական է։ Հիմա պետք է ասենք, արդյոք մեր համագործակցությունը բավարար չէ դրա համար եւ հավելյալ նոր խնդիրներ են պետք։ Իմ կարծիքով հավելյալ խնդիրները կարող են հետագայ պրոբլեմներ ստեղծել, քանց իրականում կարող են այդ համագործակցությանը ճկունություն հաղորդել։ Ես ուզում եմ զարգացնել պարոն Հարությունյանի այն միտքը վտանգավորության մասին, որ այնպիսի տպավորություն ենք ստեղծել ռուսական իշխանությունների մոտ, որ այլտեղ գնալու չունենք եւ միշտ ինչ ասեն, այն էլ պիտի անենք, հա։ Եվ դա էլ ավելի վտանգավոր է դառնում, երբ որ քաղաքական դաշտում պարզվում է, որ հանկարծ որ համ իշխանություններն են ռուսամետ, համ ընդդիմությունն է ռուսամետ ու ամայանում է, հա, չկա որևէ քաղաքական ուժ, որ ասի, գիտեք ինչ կա, չէ, ես համաձայն չեմ, որ պետք է պահեք մի ռազմական բազա մեր մոտ, որը ձեզ ավելի շատ է պետք, քան մեզ, հա, կամ առնվազն դուք ավելի շահագրգռված եք դրանում, եւ հանկարծ մենք պիտի վճարենք դրա համար, հա, իսկ դուք ուրիշ երկրներում այդ նույն բազաների համար ահռելի գումարներ եք տալիս։ Չկա մի քաղաքական ուժ, որ ասի, իսկ ինչու՞ ոչ, մենք կարող ենք նույնպիսի մի անվտանգության համակարգ, որը ՆԱՏՕ-ն է, դրա մեջ խնդիրը նրանում չի, թե դա այս պահի դրությամբ իրական է, թե իրական չի, բայց այլընտրանք միշտ պետք է առաջարկվի։ Եվ կարծում եմ իրենք էլ պիտի միշտ տեսնեն, որ այստեղ այնպես չի էլի, որ կանչում ենք ինչ-որ կուսակցությունների ղեկավարների հրահանգներ ենք տալիս, նրանք էլ հլու հնազատ գալիս են այստեղ են բանանում։ Բայց երբ առաջանում են տենց այլ ընտրանքային ինչ-որ պահեր Հայաստանում, դա ոչ թե Ռուսաստանին մղում է ավելի շատ Հայաստանի հետ, չգիտեմ, ավելի կառուցողական նոր որակի ինչ-որ բաներ անելուն, այլ ավելի ուժեղացնել ճնշումը Հայաստանի վրա, որովհետև այդ այլընտրանքները դե ինչ-որ մի սահման կա երևի, հետո տեսեք Ռուսաստանը մենք անընդհատ ներկայացնում ենք որպես ինձ ռազմավարական պարտներ, բայց չմոռանանք եւ այստեղ էլ ասենք, որ մեր ռազմավարական գործընկերը միևնույն ժամանակ ռազմավարական գործընկեր է հայտարարում
մեր թշնամի Ադրբեջանին, որը ամեն պատահի անպատահի առիթով ակնարկում է, որ պատերազմի է պատրաստում մեր դեմ, զենք զինամթերք է վաճառում Թրանին։ Մյուս կողմից նույն Թուրքիան, որը նույնպես թշնամական գործողությունների անում մեր հանդեպ, բլոկադայի է ենթարկել, նույնպես հայտարարում է որպես ստրատեգիական պարտներ, հա, այնպես որ այստեղ այնպես չի էլի, որ Ռուսաստանը հենց մատը դրել է մեր վրա և մեզ վրա աղոթում է, նա վարում է իրեն հարմար քաղաքականություն և մենք պետք է որպես պետություն, որպես հասարակություն, ստապ գնահատականներ տան, վատին ասենք վատ, լավին ասենք լավ, ոնց չի էլի, որ հիմա կրակն ենք ընկել, հավերժական մեր բարեկամնա ու վերջ, ոչ մի թթուխոս չպտի ասենք, չէ, տեղն եկած, տեղը պետք է հենց ճակատներին էլ ասվի։ Կարծում եմ, որ ընդհանրապես այդ հավերժական բարեկամի թեզը քաղաքականության մեջ, այն էլ մեծ քաղաքականության ասպարեզից պետք է դուրս թողնել։ Բոլորս էլ գիտենք, որ չկան այդ հասկացությունը, կան հավերժ հետաքրքրություն և շահեր։ Երկրորդ միտքը, նույնպես կարող է շարունակ, գիտեք որն է, որ գիտեք, հայ-ռուսական ռազմավարական գործընկերությունը Ռուսաստանին պետք է ճիշտ անգամ ինչքան մեզ և հակառակը, այդպես չկա, մեծ քաղաքականության մեջ բարեգործություն ոչ ոք չի անում, Ռուսաստանի քաղաքական որոշումները այս հարցում բացարձակապես բխում են և համընկնում են նրանց հետաքրություններին, մեզ հետ էլ է մեր հետաքրությունները, այսինքն հայ-ռուսական հարաբերությունները Հայաստանին պետք են ճիշտ այնքան, որքան Ռուսաստանին, սա մենք պետք է գնահատենք և սա պետք է նաև այդպես մտածմանը ռուսները, այլ բան է Ռուսաստանի քաղաքական շրջանը, այլ բան է ինչպես են նրանք փոցում ներկայացնել։ Երկրորդը, ես կարծում եմ, որ իմ պատկերացումները, որ այսեք շատ էական նաև տնտեսական կոմպոնենտը, տեսեք, այսօր Հայաստանի արտաքին առևտրի շրջանառության համար մեկ պարտնյորը Եվրոմիությունն է, Եվրոմիությանը բաժնենում մեր արտաքին առևտրաշրջանառության 30%-ից ավել, ԱՊՀ-ին բաժնենում մոտ 27-28%, ընդ որում Ռուսաստանին ԱՊՀ-ի մեջ, իհարկե առյուծի բաժինը, մոտ 22%-ը Ռուսաստանն է, այսինքն մենք ունենք ԱՊՀ, որը շատ լուրջ շուկա է և մեզ համար բավական մատչելի, մեր բիզնեսմենների համար շատ օգտակար և ունենք եվրոպական շուկան, որը մեզ համար նույնչափ օգտակար է և նույնիսկ հետագայում տնտեսությունը զարգացնելու տեսանկյունից անհրաժեշտ երկարաժամկետ կայուն երաշխիքներ ձեռնել տեսանկյունից անհամեմատ ավելի կարևոր։ Սա մենք նույնպես պետք է հաշվի առնենք, այսինքն Ռուսաստանը ոչ թե այլընտրանք չունի մեզ համար, ես կարծում եմ, մենք սխալ ենք այդպեսի հարցնել, չի կարելի, ինչպես նաև Ռուսաստանի համար մենք հազարի մի այլընտրանք ունենք, նոր պարոն Ռուբինյանն ասում էր, Ռուսաստանը նույնպեսի հաջողությամբ փորձում է իր հարաբերությունները կարգավորել Ադրբեջանի հետ, Թուրքիա, դա բնական է, հետո մենք էլ նույն բանը պետք է անենք, և անում ենք ի դեպ մեր աշխատանքը, մեր համագործակցություն Եվրոմիության հետ, ես ընդլայնված հարաբերության ծրագրի շրջանակներում, մեր հարաբերությունները, մեր համագործակցություն ՆԱՏՕ-ի հետ, այս դա ռուսական խանդ չի առաջացնում։ Գիտեք ինչ կա, այս օրինակ այս եվրասիական թեման Ռուսաստանի կողմից այսպես ակտիվ է դիվանագիտական պատվիրակությունների ճնշում։ Գիտեք, ես օրինակ իհարկե խանդ առաջացնի, բայց ես կարծում եմ, որ մենք պետք է դրա հետ հաշվի չնստեք, կներեք, ինձ համար անհամատ կարևոր է իմ որդուս, իմ թորանս ապագան անվտանգ, քան թե ինչ որ մեկ ինչպես կվերաբերվի դրան, մենք ենք սա գնահատում։ Կարևորը գիտեք ինչա, որ ես իմ վարքագծով ձեզ համար կարևորություն ներկայացնող ռազմավարական հետաքրքրությունները չեմ վտանգում, իմ հարաբերությունները կամ զարգացումը Եվրոմիության հետ ուղղված չէ հայ-ռուսական հայ-ռուսական հարաբերությունների, հասկանում եք, սա շատ էական է, այսինքն մեր հարաբերությունները արտաքին քաղաքականության ոլորտում որևէ երկրի հետ, Միացյալ Նահանգներ, Եվրոմիության երկրներ եւ այլն, դրանք չեն իրականացում ի հաշիվ հայ-ռուսական հարաբերությունների ռազմավարական որակի կամ մակարդակի չեսման, սա շատ էական է։ Եվ մնացած հարցերում կնենք, Հայաստանը ինքնիշխան պետություն է և յուրաքանչյուր հայ քաղաքացի նախ և առաջ պետք է ինքնիշխանության կրողը լինի։ Եվ մեր վերաբերմունքը, մեր մոտեցումները, ես ենթադրում եմ, պետք է տեղորվեն այս ընկալումներում։ Եվ եթե բաց տեքստով մենք խոսում ենք, իսկ հավատացնում ձեզ իմ հարաբերություն ռուսական գործընկերների հետ բավական, այսինքն պարզ բաց ներկայացումից նրանք էլ արգումենտներ չունեն։ Վերջնաշով նրանց պետք է մի բան, որ ամենապատասխանատու պային Հայաստանը իրենց ռազմավարական հետարկությունները չվտանգի, խնդրեմ եկեք քննարկենք դրա մասին։ Եվ ես ենթադրում եմ, այս խնդրի լուծման միակ բեզալտերնատիվն է, ոչ ալտերնատիվային, այլընտրանքային ուղղությունը Եվրասիական միությունը չի, ես գոնե այդ պայն նա եմ մտածում։ Հարկավոր է ուղղակի մեր Ռուսաստանի առավել ևս ես սահմանի բացակայությունը ընդհանրապես ավելի դժվարություններ է ստեղծելու,
Հասկանում եք, ել չեմ ասում, որ համաձայնենք, մենք որոշ ինքնիշխանության կորուստ նման դեպքում մենք պետք է ունենանք։ Եվ ես հարց եմ տալիս, այս դեպքում Հայաստան Սփյուռք փոխհարաբերությունները, արդյոք Սփյուռքը, մենք պետք է աշխուն ստենք Սփյուռքի գործոն հետ, չէ՞ որ Սփյուռքի համար Հայաստան անկախ Հայաստանն է Սփյուռքի գոյատևման և հայապահպանության քաղաքականության հիմնական պատվարը։ Մենք չենք կարող կորցնել մեր սեփական ինքնիշխանությունը, ենթադրել, որ 10 միլիոնով Սփյուռքը կգոյատևի։ Կներեք, սա լուրջ հարց է, ընդ որում ոչ վաղվա, ոչ միսօրվա, այլ երկարաժամկետ միգուցե առաջիկա 100-ամյակի խնդիր է հայության համար, չէ՞։ Այնպես որ այս հարցերը նույնպես պետք է հաշվի առնենք, և ես կարծում եմ, այստեղ կրկնում եմ, իմ կարծիքով նախ պարտադրանք չկա, ինչպես փորձում են շատերը ներկայացնել։ Երկրորդը, մենք կանգնած չենք անհետաձգելի որոշումներ կայացնելու, անխուսափելի որոշումներ կայացնելու անհրաժեշտության առջև, և ես կարծում եմ, սա ուղղակի պետք է հանրությանը հնարավորություն տանք, այս մտքերը շրջանց քննարկենք, մարդկանց մոտ հասունանա սեփական, քաղաքական և քաղաքացիական պատասխանատվության, հա, մոտեցումները, ես այսպես եմ հասկանում։ Պարոբինյան, ձեր գնահատմամբ Հայաստանում ինչ քայլեր են անհրաժեշտ հայ-ռուսական հարաբերության մեջ պարունակվող այն վտանգները, որոնց մասին դուք խոսում եք, դրանք չեզոքացնելու համար։ Ինչ քայլեր պիտի արվեն համակարգային, մարտավարական առումով կամ ստրատեգիական իմաստով։ Կարծիքով պետք չէ նույնիսկ շեշտել հայ-ռուսական, հա։ Խնդիրը շատ ավելի ընդհանուր է, հա։ Ինչ պետք է անենք, որպեսզի նորմալ երկիր դառնանք, ունենանք ժողովրդի, սեփական ժողովրդի աջակցությունը և կարողանանք հենվելով ուրեմն սեփական ժողովրդի աջակցության վրա և նորմալ տնտեսության, զարգացող տնտեսության վրա ճիշտ թե շատ հավասար պարտնյոր հանդիսանանք աշխարհի ցանկացած այլ երկրի, այդ թվում նաև Ռուսաստանի։ Հիմա մենք ըստ էության ֆեոդալական մի երկիր ենք դարձել, հա, որտեղ մանր և մեծ իշխանիկներ են տիրապետում տնտեսությանը և սպանում են դրանով տնտեսությունը, կեղծված ընտրությունների միջոցով կլաններ են առաջ գալիս ղեկավարելու երկիրը, որոնք ոչ մի հենարան չունեն ժողովրդի մեջ և ստիպված իրենց համար ապահովություն են փնտրում այնպիսի տերություններում, որոնք հար և նման են իրենց, հա, և հասկանալի են միմյանց, դրանով է պայմանավորված ենթադրենք հենց նույն գերակշռող ուղղությունը համագործակցության նույն Ռուսաստանի հետ, դրանով է պայմանավորված, որ ինչ-որ կուսակցությունների ղեկավարներ հենց նույն տիպի, ենթադրենք Բելարուսիայի տիպի բեռնապետության հետ են գերադասում գործեր ունենալ և այլն և այլն։ Ինչ է պետք անել, պետք է վերջապես կանգնել նորմալ երկիր կառուցելու ուղու վրա, հա, երբ որ ընտրովի իշխանությունները զգում են իրենց կախվածությունը սեփական ժողովրդից և ամեն ինչ անում են, որպեսզի արդարացնեն իրենց ընտրվելը, երբ որ պայմաններ են ստեղծվում տնտեսությունը զարգացնելու համար, երբ որ տնտեսությունը զարգանում է, հասարակությունը տել է ամրապնդվում, սկսում է բարգավաճել, սկսում է հարգել սեփական երկիրը, և այդ դեպքում շատ ավելի պատվախնդիր կարող են լինել ղեկավարները, ոչ թե մուրացող ինչ-որ այլ պետությունների ղեկավարներից իրենց համար ապահովություն մուրացողներ։ Սա է իմ կարծիքով։ Եթե առաջնորդվենք դրանով, չի ստացվում արդյոք, որ Հայաստանում բարեփոխումները, այդ քաղաքակրթական պլատֆորմի փոփոխությունը Հայաստանի որպես պետություն հակասում է Ռուսաստանի, այսօրվա Ռուսաստանի մոտեցումներին, մասնավորապես Հայաստանի հանդեպ, որովհետև այդ քաղաքակրթական փոփոխությունները, այդ բարեփոխումները, ինքնաբերաբար նույնիսկ գուցե կարող են Հայաստանը դուրս բերել Ռուսաստանի հետ գերիշխանությունից։ Այո, համաձայն եմ ձեզ հետ, մեծ հաշվով հենց այդպես է։ Տեսեք, նույն այդ բանի հոտվածը Պուտինի, ուրիշ բան չունենք ցավոք սրտի քննարկելու, այդտեղ իրար հակասող երկու միտք կա։ Ասում է, մեզ ասում են, որ որոշ երկրներ ասում են, քանի որ մենք եվրոպական ուղղություն ենք ընտրել, դա հակասում է վանին, ընդհանուր այդ Եվրասիական միությանը, բայց դա ինչ է նշանակում, ասում եմ, մենք ինքներս ենք համագործակցում Եվրոպական միության հետ և մենք ենք առաջարկել, ենթադրենք ընդհանուր Եվրասիական տարածք Լիսաբոնից մինչև ենթադրենք Կամչատկա, հա, և ասում եմ, թող գան մեր հետ, մենք միասին կինտեգրվենք Եվրոմիությանը, բայց մի քանի պարբերություն հետո հենց ինքն էլ ասում է, որ մենք բազմաբևեռ աշխարհ ենք
տեսնում, հա, ճիշտը բազմաբևեր աշխարհ պիտի լինի, եւ բևեռներից մեկը Ամերիկայի Միացյալ Նահանգներն են, մյուսը Եվրոպան, հա, մյուսը Չինաստանն է, հետո Ատլանտյան բաներ, մենք ուզում ենք Եվրոպայի եւ Չինաստանի արանքում լինել եւս մեկ բևեռ, հա, եւս մեկ տնտեսական եւ քաղաքակրթական բևեռ։ Այսինքն մեզ ուզում են, պարոն Արությունյանը ասաց, քաղաքակրթական առումով մենք Եվրոպա ենք, մեզ ուզում են Եվրոպայից անջատել եւ վերել առանձին բևեռ սարքել, իսկ բևեռ նշանակում է հակասություններ հենց նույն եվրոպական բևեռի հետ, հենց նույն չինական բևեռի հետ։ Այստեղ անթակույց է, պետք է ուղղակի շատ ցանկանաս, որ չտեսնես իրական մտադրությունները, իրանք այդքան էլ չեն էլ թաքցնում, եւ այդ իրական մտադրությունները երբ որ տեսնում ես, ապա ակնհայտ է, որ կամ մի կառույց, որը ուզում են ստեղծել, որտեղ մեզ ուզում են զորով տանել, հա, եւ կամ մի այլ կառույց, որտեղ մենք ենք ուզում գնանք, իսկ այնտեղ պայմաններ են դնում, որ ISS պայմանների դեպքում պարոն Արությունյանի հետ այնքան էլ համաձայն չեմ, որ չեն սպասում, ինձ թվում է հենց այդ ծրագրերը, նոր հարևանության, հենց այդ պահանջները հենց ուղղված են դրան, որ սպասում են եւ դեմ չեն լինի, որպեսզի մենք մի տանի Եվրամիությունը սպասի այդ չափանիշ, այդ չափանիշները պետք է մենք հասնենք այդ չափանիշներին, որ մտնենք դրա մեջ։ Ես ուզում եմ մեկ երկու, եթե իհարկե ժամանակներում է, կարճ, եթե հնարավոր է, պարոն Հարությունյան, որ կարճ թեման եմ ծիծաղել, որ շատ կարճ։ Առաջինը, գիտեք, մեր քաղաքակրթական ընտրության հետ կապված։ Ես չեմ կարծում, որ մեր քաղաքակրթական ընտրությունը կատարելիս մենք պետք է ուրիշների կամքով կամ ցանկություններով առաջնորդվենք։ Ամենաեականը տվյալ դեպքում, որ քո քաղաքակրթական ընտրությունը չի վնասում մեկ ուրիշի ռազմավարական, սա է շատ կարևոր։ Հիմա մեր Եվրոպացի չի վնասում, իհարկե չի վնասում։ Եթե մենք սկսենք ապրել որպես Եվրոպացի, իսկապես սկսենք ապրել ոչ միայն խոսքով, արդյոք դա չի նշանակելու, որ շատ ռուսական, պրոռուսական կարծրատիպեր վերանալու են մեր հասարակության մեջ։ Բարեկամս, Միացյալ Նահանգները համագործակցում են Աֆրիկյան 1000 երկրների հետ, աշխարհի ամենատարբեր երկրների հետ, ընդ որում ամենատարբեր ալյանսների մեջ ընդգրկված, դա չի խանգարում նրանց համագործակցել։ Անկասկած ոչ, կրկնում եմ, մեզ գոնա իմ ընկալումներով դեպի Եվրոպա, սա նախևառաջ քաղաքակրթական ուղեցիր է, դեպի Եվրոպա դա նախևառաջ մեր քաղաքակրթական նկարտումներն են, կրկնում եմ, մենք ընդամենը պատմական շանս ունենք վերադառնալ քաղաքակրթական այն բնորանը, որտեղից սկսել ենք, մեզանից որից է մեկը Եվրոպայում իրան խորտ չի զգում, նույնիսկ հասկանում եք, ուղղակի անծանոթ ենք, բայց ոչ խորտ, որտեվ դա շատ հոգեհարազատ միջավայր է մեզ համար։ Երկրորդը, ճիշտն ասած, ես պետք է ասեմ, որ վերջին շրջանում մեզանում բոլոր թերություններով, հանրային կյանքի կազմակերպման բոլոր թերություններով, այդ թվում նաև տնտեսության մենաշնորհացման պարագայում անգամ, մենք պետք է փաստենք, որ հանրային կյանքում նաև ակնհայտ են տեսանել են բավական լուրջ դրական տեղաշարժ, հենց միայն քաղաքացիական նախաձեռնությունները, որոնք այսօր գնալով ավելի մեծ թափ են դառնում և քաղաքական պրոցեսներին որակ է բովանդակությունն հաղորդում, որում ես խորապես համոզված եմ, շագրգված է նաև քաղաքական իշխանությունն ու մեծամասնությունը, դա դրա լավագույն վկայությունն է։ Այլ հարց է, կրկնում եմ, որ այն կարծրատիպեր, ինչպես որ դուք ասում եք, նաև բիզնես մտածելակերպի մեջ, որը բնորոշ է հայկական միջավայրին, այդ կարծրատիպերը հաղթահարելու պահանջում է և ժամանակ, և ուրեմն ռեսուրսներ, և այդ ուղղությամբ կարծեք թե քայլեր կատարում են։ Միտքս հետևյալն էր, որ կրկնում եմ, որ մենք մեր պարտակին քաղաքական կապերի մեջ պետք է լինենք այնչափ շրջայած, որ որևէ մեկի մեջ երկարաժամկետ քո հարաբերությունները չկառուցես ի վնաս մեկ ուրիշ հիմնական խաղացողի հետ հարաբերությունների։ Եվ եթե դա այդպես է, իսկ մենք փորձում ենք դա անել, եւ կարծեք թե վատ էլ չի ստացվում, ապա կարծում եմ մնացած հարցերը կարող են քայլ աշխանաբար դուրս գալ, հարցադրումները դուրս գալ, ուրեմն անդրաժեշտ լուծումների։ Շնորհակալություն, շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Բարեկամներ, թեման իսկապես ծավալուն է, եւ կարծում եմ դեռևս ապագայում առիթներ կունենանք եւս մեկ անգամ անդրադառնալու։ Մեր այսօրվա հաղորդումն ավարտվեց, կհանդիպենք։